350 տեսակի թռչուններ կան Հայաստանում, որոնցից վերջի տվյալներով ես դուրս եմ գրել այդ տվյալները, 26 տեսակ արդեն ընդգրկված են IUCN-ի ցուցակում։ Սա մի ցուցակ է, որտեղ ընդգրկվում են, կարմիր ցուցակ է կոչվում, այն տեսակները, որոնք լուրջ վտանգի տակ են։ Եվ սա միջազգային ուրեմն գործողություն է, որին որ անդրադառնում է, որտեղ Հայաստանը միացել է սրա, եւ ուսումնասիրությունները գիտնականների հնարավորություն են տալիս այս ցուցակում ներգրավել, ինչպես ասացի, ձեզ 26 տեսակ, որոնք են այն տեսակները, որոնք այս պահին լուրջ պաշտպանության կարիք ունեն, եւ որոնք են այդ խնդիրները, որոնց պատճառով տվյալ տեսակները եւ ընդհանրապես թռչունները վտանգված են Հայաստանի որոշակի տարածքներում։ Ես կուզենայի ի սկզբանե ուրեմն անդրադառնալ գիշատիչ տեսակներին։ Առաջի տեսակը, որի մասին ես կուզենայի խոսել, դա տափաստանային հողմավար բազեն է։ Սա մի տեսակ է գիշատիչ թռչունի, որը ուրեմն բնադրվում է եւ ապրում է Սյունիքի մարզում։ Ինչով է պայմանավորված այս տեսակի կարմիր գիրք ընդգրկվելը։ Այսինքն այն տարածքները, որտեղ մարդու գործողությունները ուրեմն հանգեցրել են նրան, որ այս թռչունը, հողմավար բազեն չի կարող ուղղակի բնադրվել եւ հեռանում է այդ տարածքներից։ Բոլորդ գիտեք, ոչ մեկի համար դա գաղտնիք չի, որ Սյունիքի տարածքը դա ուրեմն հանքարդյունաբերության ուրեմն կենտրոն է, եւ բազմաթիվ փոչամբարները, բազմաթիվ հանքերը հանդիսանում են լուրջ խոչընդոտ այս տեսակի պաշտպանության համար։ Եվ դրա համար այս տեսակը ընդգրկված է ինչպես Հայաստանի կարմիր գրքում, այդպես էլ միջազգային գրքում։ Սա շատ լուրջ խնդիր է, մենք փորձել ենք քաղաքապետին էլ զգուշացնել, ասել, գրել, որ այդ էտը ծառերի շատ սխալ է։ Մեզ դիմել են, ասել են, որ այդ ձևով ծառերը էտել չի կարելի։ Ես բուսաբան չեմ, էլի եմ կրկնում, որպեսզի հանկարծ բուսաբանները չասեմ, գիտեք ինչ, դուք բույսերի մասնագետ եք, բայց այն առումով, որ թռչունները պետք է բնադրվեն ծառերի վրա, սա ուրեմն ուղղակի խայտառակ վիճակ է Երևան քաղաքի համար։ Ես նկատել եմ, ուրեմն Երևանից դուրս այդ ու մգնում է ավելի թեթև, բայց Երևանի մեջ շատ վատ է դա արվում։ Ես պիտի ճիշտ ասած որոշել եմ պարոն Մաքսապետյանին պաշտոնական նամակ գրել, ուրիշ ձև չկա, որտեղ կա գլխավոր դենդրոլոգը ինքնակաղակի եւ ինքն է հրամանը տալիս, որպեսզի այդ էտումը կատարվի։ Թեթև պետք է արվի, հասկանում եք, այն ճյուղերը, որոնք որ ուրեմն չորացած են, արդեն բուսաբանները իրանք եթե շրջում են քաղաքով, իրանք տեսնում են ծառի վիճակը, որտեղ որ չոր է, որտեղ որ արդեն շահ ոնց որ ծառը չի կարելի թույլ տալ, որպես ինքը աճի, եթե բաց թողենք այդ մաս։ Ծառի մասեր կան, կարող է չորացած լինեն, դա մասնագետներն են նայում եւ ասում են, ծառի այս մեծ ճյուղը օրինակ չորացած է, կտրելա պետք եւ գցել, բայց այստեղ ես նայում եմ այդ կտրած տեղերը, լրիվ առուստ ծառեր են այդ մասերը, ծիլերը վրա, հատարակություն է ուղղակի։ Գիտեք, սա կարծում եմ, որ սա բիզնեսի հետ ավելի շատ կապված, որովհետեւ այդ ճյուղերը, որ կտրում են, մեծ ճյուղերը, այդ ամբողջը ինչ-որ մի տեղ է գնում, ուր է գնում մենք չգիտենք, բայց հավաքվում է եւ տարվում է, ճիշտ ասած։ Այո, այդման անվանտակ հնարավոր է, որ դա ինչ-որ մեկի բիզնեսն է, որ հարյուրավոր տասնյակ մարդիկ են զանգում եւ ասում են, գիտեք, այս ինչ բան է, ամբողջ քաղաքը ագրավա ու կաչաղա, ուրիշ թռչուն չենք տեսնում։ Եվ ո՞նց պետք է, ո՞նց եք դուք ուրիշ ձևի պատկերացնում, եթե քաղաքում ուրեմն ճիշտ աղբահանություն չի կատարվում, եթե ուրեմն կանաչապատումը ճիշտ չի կատարվում, այսինքն կանաչապատում մենք հասկանում ենք, մենակ ծաղիկներ, ախր այդպես չի, այգիներ պիտի լինեն, այդ այգիները կային եւ պետք է լինեն քաղաքում։ Եթե մենք ուզում ենք մեր քաղաքում ուրեմն միջատակեր թռչուններ տեսնել, որը կմաքրեն եւ ոչ միայն այգիները, շրջակա միջավայրը ամբողջ վնասակար միջատներից, մենք պետք է այգի ունենանք, մենք պետք է կանաչ ունենանք, կանաչ ասած ասեմ միանգամից ծառ պետք է ունենան, որ հանկարծ խոտը նկատի չունենան, ծառ եւ ուրեմն թփուտներ պետք է ունենանք, որպեսզի կարողանան այնտեղ բնադրվեն թռչունները եւ հասկանանք, ինչ այս քաղաքը պետք է ազատվի այդ ագրավներից եւ կաճաղակներից։ Ես սա չեմ ասում նրա համար, որ հրացանդարներն ու սկսեն կրակել, հիմա սա գիտեք ինչ, բիոլոգիչսկի ցիպոչկա, որտեղ մի բան որ ասում ես, այդպես են անցալու, բիոլոգիչսկի ցիպոչկա, չկան այդ թռչունները, քաղաք հաղտոտված է, առնետներ կան, մկներ կան,
լցվում են այն կիսագիշատիչ թրջունները, նա կագրաբները, որոնք սնվում են եւ աղբով, եւ այդ մանր կործողներով, եւ ուրեմն նաեւ երկեթիկ թրջունների ձվերով։ Սա ուրեմն նորմալ երևույթ է, բնական երևույթ է։ Եթե մեր քաղաքը այս վիճակում է, ուրեմն բնական պետք է մի կենսաբազմազանությունը փոխարինվի մեկ ուրիշով։